Պարոն Պողոսյան, նայեցիք կադրերը, ես ուզում եմ վերլուծենք, հասկանանք ինչ է կատարվում դրսում, ինչու են հայկական գորգերը պարբերաբար ներկայացված ադրբեջանական, ոչ միայն հայկական, առհասարակ տարբեր ժողովուրդների, բայց երբ որ ես տեսա ցուցանակը, Ղարաբաղի գորգեր, ընդվորում են տեղ հենց շեշտված է Ղարաբաղի գորգեր, ոչ թե Լեռնային Ղարաբաղի գորգեր, որտեպ հիմա շատ մոդայք է ադրբեջանական շրջանակում հենց Ղարաբաղ եզրույթը, իրենք ամեն կերպ խուսափում են Լեռնային Ղարաբաղ եզրույթից, ասելով, որ այդպիսի հասկացություն արդեն չկա. Ես կուզեի հասկանալ այստեղից, Հայաստանից արձագանքը ինչպիսին պետք է լինի նմանատիպ երևույթներին. Այդ մարդիկ իրենց տարածան շրջանի, հարավարևելյան Կովկասաց ենք դրան ընդհանրապես, գորգագործական կենտրոնների թվում առաջի հերթին միշտ նշել են Ղարաբաղը, որպես գորգագործական մշակույթի կենտրոն, և իրենց պատկերացումով էլ իրենց տեսակին ու այդ ադրբեջանական, որ ասում են վերջը, այդ մշակութային այդ խմբին պատկանող են լավագույն գորգերից մեկը, այն որ համարել են իրենցը այդ նոր բան չի, և մենակ իրենք չեն դա համարում, աշխարհում Ղարաբաղյան, Արցախյան գորգերը և ընդհանրապես Կովկասյան գորգերի մի գերակշիռ մասը դա համարում են դրանց է, Ղազախ, Բաշիրվան, այդ տերմիններով ա գնում Ղարաբաղ նաև, նոր բան չի կրկնում են, նոր բան չի են, որ իրենք ընդհանրապես ասում են, որ հայկական գորգ չկա, այդ ինչ կա չկա մերնը, իրենց ուրեմն պապերից մեկը գորգի գծով Լաթիփ Չերիմովը չկա հիմա, 2008-ին կարծեմ մահացել ա, նա ընդհանրապես գրել ա, հրատարակել ա, ունի բազմաթիվ առիթներով ասաց, որ Կովկասյան գորգերի 95%-ը իրենց դա, ոնց է հաշվել հայտնի չէ, մեր մոտեցումները բնականաբար այդպեսին չէ, մեր մոտեցումները դրան հակառակ է, բայց ամբողջ արդյունքում նա կայանում, իրենցը հրատարակում է հազարումի լեզվով, պետական աջակցությամբ, ունեն 14 թանգարան գորգի գծով, ունեն հարյուրավոր էլ մասնագետներ, որոնք օր ու գիշեր զբաղված են, այն ինչը իրենց դուր է գալիս, իրենցը համարելու գործը, իրենց ձևով հիմնավորելու, սա նոր բան չի, սա 60-ական, 50-ական, 60-ական թվերից է դեր, ինչ պիտի անել դրադեմ, դրադեմ ընդհանրապես պետք էր, որ Հայաստանում էլ լինեին գորգի թանգարաններ, գորգի հետազոտական կենտրոններ, մասնագետներ աճեի, և իհարկե կարող էին այդ դեպքում շատ լավ իրենց ընդհանրապես ոչնչացնած զրոյի հավասարեցնել, սա դժվար բան չի, որտեղ իրենք իհարկե փողոն են բան, բայց անգրագետ ցեղ է, ացարձակ անգրագետ ցեղ է, հիմա ինչ է արվում, ինչ որ պիտի անի, իսկ այսօր ինչ ունի, այսօր ինչ պիտի, այսօր սկի Հայաստան չկա, ինչ պիտի լինի, ես գծով տեսնես, իսկ հայկական գորգի այդ ավանդույթի պահպանության, դե պահպանությունն է այնքանով, որ գորգերի հավաքածունները մնում են իրենց տեղերում, ամեն մեկը հիմա տեղից վերկացողներ կարող է իրեն հայտարարի, որ գորգի մասնագետը, ափեղ ծփեղ խոսեն էստեղ ընտեղ, այս զարդանախշի պատմությունը տան, ավելի ճիշտ բովանդակությունը, խորհրդաբանությունը, և դրանով համարվի, որ ինքը գորգի մասնագետը, դա չէ, տենց չի լինի, գորգի այդ նախշերի ծակումները, խորհրդաբանությունը, այդ սահել ասում է, ով չի ասում դա, նախշը նախշ է, կուզի գորգի վրա, կուզի ասենք ասեղնագործության կամ տարազի վրա, իմաստը լինելու է միևնույնը, դրանով դու հայոց գորգագործական մշակույթը չհայացրիր, չվերծանեցիր, չստեղծեցիր, դրա պատմությունը տեղը չբերիր, մենք խոսում ենք գորգի մասնագետի մասին, գորգերի հայոց գորգագործական մշակույթի ծագումնաբանության ակունքները հետազոտելու մասին, հայոց գորգագործական մշակույթի ամբողջ պատմությունը ներկայացնելու մասին, իր տիպերով, իր առանձնահատկություններով, սա կլիներ գործ, սա մի հոգու բան չի, ես դրանով զբաղվում եմ միջերով, դա հենց իմ զբաղմունքն է, բայց մի հոգին չի կարողանի, Շուշից փրկված գորգերը Վանաձորում են ցուցադրվում, այն դեր են գիտեն, մեկ տարով պետք է դա ամեն դեպքում տեղ չունեն, այդ տարվա նոյեմբեր,
Ինչպես է ստացվում, որ Շուշայի գորգերին տեղ չկա։ Ինչպես է ստացվում։ Որտեղ ճարտարագիտական փաստորեն այդ կառույցից թանգարան։ Չէ կարող է դեր այդ բանը ճարտարապետության թանգարանը հնարավոր չէ երկարկվել, ոչ գցենք բանը, դե թանգարանը իր գործունեությունը պիտի ունենա։ Փաստորեն իրենք ձեռք են դրել այսպես շրջիկ թանգարանի, հա, շրջում են այդ գորգերը։ Այսինքն ով է ձեռք բերել։ Չէ, այդ հավաքածուն Ձեր Վարդանի հավաքածուն է, նրա սեփականությունն է։ Այդ ինքը իր նախաձեռնությամբ կարողացել է, ասենք, գտնի տեղեր, որտեղ հնարավոր է ցուցադրել ժամանակավորապես։ Բայց ի վերջո իրենք պետք է ունենան հիմնական հանգրվան։ Դե իրենք պետք է ունենան, բայց այդ գծով պետություն ունենք, կարծեմ։ Պետություն ունենք, պետությունից ասում են, որ հիմնական, այսինքն առանձին թանգարան չի լինելու Շուշայի գորգերի համար, բայց դեռևս չեն ասում որտեղ հիմնական, բայց որոշակի տեղ, որ վերջնական հանգրվան ունեն, փորձում են գտնել, առ այսօր որևէ արձագանք չկա։ Դե բա տեսնում եք, առաջի հերթին հարկավոր է պետականացնել հավաքածուն, պետականացնել հավաքածուն։ Ինչա դա նշանակում, դա նշանակում է սեփականատիրոջը տալ համապատասխան գումարը եւ նրան ասել բծա։ Մենք քո այդ գործունը հավաքածուն մերն է, պետությանն է, պետությունն էլ իհարկե պիտի պարտավորություն վերցնի իր վրա, որ դա պետք է պահպանի այնպես, ինչպես սեփականատերն է պահպանում։ Միջայլոց Հայաստանում եւ գուցե ամբողջ աշխարհում էլ եղած հավաքածուններից ամենալավը Վարդանն է պահում։ Այնպիսի մի հոգատարությամբ, որ ինչ ասած, ես նես չի, որ ծաղկացնում եմ կամ չի, գորգը պիտի տենց պահել։ Ի որոշողը, եթե պետությունը կարողանա, միջալս չէ էլ ասի, թե մի ֆանտաստիկ գումարներ են այդտեղ, բայց ինքը հավաքածուն հենց ֆանտաստիկ դիտա մշակութային նշանակություն ունի։ Յուրաքանչյուր գորգի անձնագիրը կա այնտեղ, որտեղից է ձեռք բերել, ով է գոր Էդի Միջայլոց, նույնիսկ մեր թանգարանի, մեր ասելով ես նկատի ունեմ Հայաստանի ազգագրության թանգարանը, այդ հավաքածուն իմ ստեղծածն է նաև, նաև եմ ասում, այնտեղ իհարկե մասնակիցներ շատ են եղել, այնտեղ ամեն մի գորգ չի, որ հստակ հայտնի է, տեղյակ եմ, կարողացել եմ պարզեմ, թե որ գյուղում են գործել եւ անգամ ով է գործել ու որտեւի, Վարդանի գորգերի երևի 95% արդվազը այդ տվյալներ ունեն։ Գիտելիքները ես կուզեի, որ պարզաբանեիք մեզ համար, թե մոտավորապես երբանից է ի հայտ եկել ադրբեջանական գորգ հասկացությունը եւ ի հակակշիռ դրան հայկական գորգի արմատները։ Եկեք ես կզբից սկսեմ, ավելի լավ կլինի ասենք, երբանից է հայտնի եղել հայկական գորգը, եվ հետո այդ ոնց եղավ, որ ադրբեջանական, թու այդ բառը ես չեմ էլ ուզում ասեմ իմ միջայլից, թուրքական, սելջուկյան, իսլամական, այդ շուտ են եղել մի քիչ, շուտ այսինքն 1867-70-ական թվերից, սրանցը 1967-70-ական թվերից արդեն ասում էին, մերը որպես հայկական գորգ, որը տարբերվում էր բոլորից ամեն ինչով, իր առանձնահատկություններով, իր գույներով, իր որակով եւ գնով, այդ հայտնի է 7-րդ ու 8-րդ դարերից, ու այդ մենք չենք ասել, հայ սկզբնաղբյուրներում չեմ ես դա կարդացել, դա արաբական պատմիչները, ժամանակագիրները, աշխարհագիրներն են ասել, այդ իրենք են ասել, այնտեղից հայտնի է, բայց թե ես արեմտա ինչ են ասում, արտերկրի գորգակետները չակերտավոր, այդ ոնց է, որ այդքանը չեն իմանում, ես գիտեմ, ընդ որում դրանք անգլեր են, վաղ ֆրանսեր են, վաղուց հրատարակված են 1905-6 թվերին են թարգմանվել արաբերենից, Ադամ Մեծ կա, մեծ է եղել արևելագետ, արաբերենից նա թարգմանել է այդ ամեն ինչը այդ թվերին, այդ էլ ես ռուսերենից գիտեմ, 36-1906 թվին էլ հրատարակվել ռուսերեն, ես այդտեղից եմ կարդացել, այդքան բանը իմացել, եթե մարդը մի բանով զբաղվում է, պիտի խելքի գլխին զբաղվի, չէ՞ կարծեմ, բա սրիկանները իրենց համարում են ակադեմիկոսներ գորգի գծով, բա չեք կարդացել այդ։ Այդ ոնց է, որ մի երևելի անձնավորություն է մի այլ երկիր գնում, կարմիր գորգ են փռում, այդ Երևանից չէր այդ ավանդույթը, այդ 3-4-10,000 տարվա պատմություն ունի, գորգը սովորական բան չի եղել, հա, հիմա պետականությունը չկա, այն էլ վերացավ,
Գորգերը սկսեց են անվանել են տարածներով, են առևտրի կենտրոններով, որտեղ որ դա կատարվում էր։ Հարավային Կովկասում էլ ասենք Թիֆլիսներ, Գանձակներ, Գանջա, այս Ղազախներ առևտրի մեջ, մի խոսքով։ Լավ, բա հիմա էլ պետականություն չկա։ Հիմա պետականություն չկա հենց, հիմա ընդհանրապես չունենք պետականություն, եսի միջալուս ծավոշ մեկից չեմ թաքցնում։ Ինչ պատվաբեր էր հայկական գործունեությունը իրելը։ Ես չեմ ասի միջալուս արաբներ, դերյացելա ինչ ասեցի փրթե, այն արաբ բարձրաստիճան, չգիտեմ, պալատականը, ում տանը որ հայկական գործ կար, այն նրա հետ խոսել չէր լինի, այն համարում էր աշխարհի տերը։ Սա իրենք են ասում, հիմա աշխարհում հայկական գորգը ինչ համբավ ունի, ծանոթ են արդյոք, դիտեն, և ինչպես ենք դրա հետ աշխատում, դրսում, դա ավելի շատ, այսպես ասած, ագիտացիա անելու իմաստով։ Խարոշչություն, չէ՞։ Այո։ Հիմա ասենց է, այնպես չի, որ ընդհանրապես չեն զբաղվել, և դրսում, և ներսում, ունեցել ենք մասնագետներ, իհարկե։ Այդ մասնագետները ունեն հրատարակված գործերը, օրինակ Թեմուրջյանը, օրինակ Մարինա Ղազարյանը, Մանյա Ղազարյանը, Թաթիկը Վահրամ, Վահրամ Թաթիկյանը, այդ միջալոց ես էլ ունեմ հրատարակված գործեր, ես չի, որ ես ոչ մի բան չեմ հրատարակել, շատ բաներ ենք հրատարակել։ Պետք է լինի հրատարակչական գործը շատ ակտիվ, պետք է լինեն թանգարաններ, հետազոտական կենտրոններ։ Ասեցի, կարծեմ չէ, որ Շուշիում մենք այդ նախագիծը ունեինք, դե Շուշիում ես դեր սրանքով հավերժ չեմ մնալ այստեղ, վերջիվերջո մի 100 տարի էլ կանցնի, ոնց որ 100 տարի անցավ 20-22 թվերից մինչև արթնացավ Արցախը, ընդվորում Արցախը արթնացավ, բայց ֆակտիչեսկի հենց արի, որ այդ արթնանալը հենց Արցախի համար առաջ երթին աղետաբեր եղավ, բայց Արցախը հառնելու է։